Abelha, ó, com a mão também. Tinha essas minhas, é que os que eles mostram aí. Calma, se cresce agora. Já deve. Já deve. Esse ano que é. Deixa eu ver, você tá também. Com o legal aí de. Só funcionar. Eu já não é ruim. E a gente coloca com os vídeos aí. Chore. Vai ser a misteria nessa vez, da. Em. Corim, vamos ver. Olho já para a gente. Olho, vai cair, olho já para a gente. Já para a gente, tudo certo. E é mortic, homem e é grupo para consumir. E é manso, puxar ele manso, e é sim, então, que é o seu grupo. Mas, vou dizer da boca. Hoje me inchar, che ele manso. Mas ele fala para o Benassuma. Ele manso me inchar. E é alvevin. Mas, vou dizer da boca. Vai para bem como ընդհանրապես անդիմություն ասպացողությունը։ Երբ մի բաներ ավելացնեմ ես, այն ինչ ես ուստերի ունեցով, դա բարապացույցն է նրան, որ իմ և Պետրոսյան Հայկի քայլը, որում ենք ուսեք ընդակցունից, լավիվ ճիշտ եմ ժամանակին կայլ է, որովհետև ես անձամբ չեմ պատկերացնում այսպիսի գործելավոճի մեջ ինձ որպես անձամ։ Ես ուղղակի խորհուրդ կտայի նախկին որը կանեմ մտածեի։ Խմբակցությանը ապա Տարոն Մարգարյան թույլ չի տալիս բացի թեմայից այդ թեմաներով խոսել, սակայն հենց նոր հնչած ելույթը բացարձակապես կապ չուներ Արամ Մանուկյանի հետ։ Պարզապես, այսպես ասաց Հայկ Բարակշիևը, մեզ այդքան հետաքրքիր անձնավորություն չէ, այդ պատճառով թույլ տվեք վերադառնանք Արամ Մանուկյանի արձանի հարցին։ Իհարկե, այդ արձանը, ինչ որ էսքիզը ներկայացրել է նախահայտարարությունն է, և հետագա, իհարկե, բուրըն քննարկում էր տեղի ունեցել մշակույթի հանձնաժողովում, և նույնիսկ կային հնդկայական անդամներ, ովքեր հնչեցրեցին, որ այո, այս արձանը քան է լավ է, չի, բայց դե ինչ արած, ես պիտի կողմ քվեարկեմ։ Այնուհետև, իհարկե բոլորիս պարզ դարձավ և հայտնի դարձավ, որ նույնիսկ այս էսքիզը չեր մասնակցել մրցույթին և այդ մասին բարձրաձայնեցին մրցույթի հանձնաժողովի մի քանի անդամներ, ես կոնկրետ կարդացել եմ երեքի ասացը քրեացը։ Եվ նույնիսկ էսքիզը հիշեցնող ինչ-որ մեկ այլ ոչ գունավոր էսքիզ ստացել է խրախուսական մրցանակ, այսինքն չի հանձնել։ Այստեղ ակնհայտ է իհարկե կոռուպցիան։ Եթե որևէ արձան մրցույթը չի հաղթում, մենք չպետք է մեր քաղաքը ծածկենք ինչ-որ անշնորհ արձաններով, որոնք մարդկանց, ում կերպարը նրանք պետք է փոխանցեն, այդ մարդկանց չեն բնութագրում։ Արամ Մանուկյանը բոլորովին ինչ-որ հնդիկին չի, որ սարի մեջ փաթաթեն, կամ հռոմեական որևէ ներկայացուցիչ չէ, որպեսզի այդպեսի ինչ-որ հագուստ հագցնեն նրան։ Եվ առավել ևս, որ այդ հագուստը ոչ թե հագուստը, այլ դա մեր ազգային դրոշն է։ Մեր դրոշը գետնին է ծեցել։ Եվ ինչպես կարող ենք մենք դա չբարձրաձայնել և ինչպես կարող ենք մենք դա թույլ տալ։ Այո, այստեղ նստած բազմաթիվ մարդիկ բոլորովին չեն հավանել այդ արձանը, այդ էսքիզը։ Եթե հեղինակը գտնում է, որ իր ներկայացած արձանը բոլորովին այլ արձան է, հատեզով և այլը, ապա թող նա նոր էսքիզ ներկայացնի, ապա թող հայտարարի բաց և թափանցիկ մրցույթ։ Նայեք, եթե այդ Եվ ելույթը սուղված է այն այսօրվա գարշահոտությանը, որը մենք տեղափոխայլելինք Նուբարաշենք հրակատարողական հիմնարկի հարևանության տարածքից Երևանի քաղաքապետարանը։ Ինչու ենք դա արել, որովհետև մենք գտնում ենք որպես քաղաքական ուժ, որ պետք է դադարեցնենք այլևս ապրել գարշահոտության մեջ, իսկ գարշահոտությունը ունի 25 ամյա բռնակալական վաղեմության ժամկետը,
վաղելություն, եւ հետեւաբար այդ գարշավորությունը պետք է կախվեր դուք անկախ նրանից, որ կարող եք դեկտեմբեր 29-ին այս քնջուկներ հրավիրել, ընդկացնել եւ խմել, ըմպել մեր հաշվին կոնյակներ։ Կոնյակի բուրմունքը չպետք է դեզ միայն ուղեցի։ Եթե թանկարժեք նաեւ օտանելիքի բուրմունքը չպետք է ուղեցի այստեղ ներպականած, այլ պետք է ուղեցի այն գարշահոտը, որի մեջ գցել եք մեր պետականությունը, հայոց պետականությունը։ Մենք չգիտեմ դա ճիշտ է, լավ է, հպարտության նշան է, թե ոչ, ունեցել ենք 12 մայրաքաղաք, այժմ ունենք, գումարվել են 12 մայրաքաղաքներին, հայաստան ունեցել է այդ քանակի մայրաքաղաքներ, եւս երկուսը՝ Ստեփանակերտը եւ Երևանը։ Մեր մայրաքաղաքը մեր համար անգին է։ Եվ որևիցե մեկ այստեղ ներկա, տղամարդկանցից եւ կանանցից չի կարող ոչ մի ոտնձգություն ներկայացնել մեր նկատմամբ, մեր սիրո նկատմամբ դեպի մեր հայրենիքի եւ մեր մայրաքաղաքը։ Ուրեմն հիշեք, այլևս այդ գարշահոտությունը ուղեկցելու է ձեզ բոլոր վայրերում, որտեղ դուք գտնվելու եք։ Նույնիսկ ձեր թանկարժեք օծանելիքը եւ թանկարժեք կոնյակները ձեզ չեն փրկելու։ Դուք մի պահ այդ հոտը զգացիք, գարշահոտը, իր արանցում տեղի ունեցավ։ Նույնիսկ այնպիսի իր արանցում, որ հարցակվեցիք Տիկին Խաչատրյանի վրա, բռունցքները ձեր կիրառեցիք նա նկատմամբ։ Եվ այս պարոնը այստեղ նստած նույնիսկ նա հարցակում գործեց. Ինչից էիք վախենում? Մի տիկնոջից, ով վիրաբույժ է, ով մարդկանց կյանքս է փրկում, թե վախեցավ, որ գարշահոտությունից կարող են խեղդվել։ Իդե պասեմ, գարշահոտությունից չեն խեղդվում, այս պետք է թույնավորվեք, մենք ձեր կյանքը թույնավորենք։ Բացի այդ, ձեզ փոխարինելու ենք քրեակատորողական այդ հիմնարկի այդ արտա թորանքը, որ կար, այդտեղ դուք եք լինելու, ձեր տեղը այնտեղ է, սպասում են ձեզ, պետք է փոխասեղում տեղի ունենան։ Մեր բոլոր հերոսները պետք է այնտեղից ազատ արձակվեն, եւ ձեզ պետք է տեղափոխենք այնտեղ։ Եվ այնտեղ տեղափոխելուց ոչ էլ տեղափոխելը, արդար դատավարություն ենք անցկացնելու ձեր նկատմամբ, ձեր տեսակի նկատմամբ, եւ պատիժ ենք պահանջելու, արդար պատիժ, պատիժ, որը բոլորի սրտով լինի։ Ես երիտասարդ էի, երբ պատիժի նշանակման պարտ էր լինում, ասում են, պատիժը պետք է լինի արդար, նույնիսկ ամենավերջին հանցագործի նկատմամբ։ Մենք ձեր նկատմամբ արդար պատիժ ենք իրարելու, այն ձեր բոլոր արած հանցագործությունների համար, որ այսօր թողել եք մեր երկիրը այդպիսի դժվար վիճակում, որ մեր ծերերը, պապիկները եւ տատիկները կազմում են մեր երկրի 350,000-ը, որ մեր երկրի ծերերը ունեցել այդ քանակի արտագաղթ, կուտակել եք 7 միլիարդ դոլարի պարտ, եւ դեռ շարունակում եք, ուզում եք հրճվել, ուզում եք զվարճանալ, չէ՞ դուք տալու։ Այլևս ձեզ չի ներվելու, բոլոր տևելու դուք լինելու մերժելի։ Եվ ոչ հայությունը պետք է կամնի, որպեսի մերժից ես, որպեսի ձեզ ուղարկի բանտախուց, ձեր տեղը։ Ձեզ սպասում են, այդ նույն նուբարաշենը ձեզ է սպասում։ Հանրապետական խմբակցությունը, Սասմիկ Սարգսյան, խնդրեմ։ Բավականացնի, որպեսի մեր գործընկերների երկիր Տիրանի արարքը կարողանան գրեկի հայերում ներկայացնել։ Հաշվի առնելով, որ օրենքի խախտում էր իրավական դաշտ ընդան Հայաստանի Հանրապետության քաղաքացու լինի ավականի լրագրող թե քաղաքապետարանի աշխատակից, ոտնահարելով մարդկային իրավունքները, դուք անցած նաև մարդկային իստանբուլում, ամեն ինչ մի կողմ դնելով պետք է հաշվի առնել, մենք հայեր ենք, բոլորս այստեղ ներկա գտնվողները, նույնիսկ եթե կան այլ ասումակի, պետք է հաշվի առնել նրանց իրավունքները, մարդկայինը, նույն նորից եմ կրկնում, առանց օրենքի դաշտի, մարդկայինը, որից դուք ցավոք սրտի զուրկ եք,